Ինչքան ժամանակ շարունակվեց։ Երեկեր ժամերը։ Իսկ դուք չեք եկել, կամ ոստիկանություն չեք զանգել։ Բայց դուք չեք զանգել, որտեղ հայրն է զանգել, վիրավոր վիճակում գնացել է դուք։ Հայրն է զանգել։ Այսինքն լսել եք, որ ձայները գալի, որ մարդկանց վնասման ու չեք զանգել ոստիկանություն։ Չի դուք զանգել էին, արդեն ոստիկանության ավտո մեր պատոնտակ կանգնած էր։ Իսկ միջևը շատ էին, կրկնում ձայները շատ էին։ Միջևը ճիշտ ասած։ Եթե լայն ինչ չի որ չի։ Ամուսինը շատ էր գալի անհանգստացնում, ոնց որ հետ ու գալիս։ Ինձ ասել շփում չեմ ունեցել չի։ Բայց չեք լսա ձայներ ամուսին գալի բարձր երաշխիքում է։ Ես կոմից մուտք չունեք, էլ այն կոմից ամեն մուտքը, ես հասարից մեկ եք բացում ստորը։ Ես մեծացած ատաները այն կոմի վրա եք։ Ամուսինը որոշ ժամանակ իրենց հետ ապրել է, այդ ընթացքում շորձել է։ Այո, ես ոչինչ չկա։